հաջող ակտ, պտտեք ան սահմանապակ, կտա տարբեր մրցանակ, վիվարո։ Ես դպրոցից չի ուրի։ Եսօր իրա խումբ։ Որը մեջնա, վաղնա, չէ՞։ Հակառակը, եսօր սա խնդիրները կլուծենք, վաղը լավ կլինի։ Մեծանդով պարոն վարչապետ, հարգելի պարոն քաղաքապետ, կառավարության հարգելի անդամներ, հյուրեր։ Երևանի Ռաֆայել Իշխանյանի անվան համար 153 հիմնական դպրոցի տնօրինության, աշխատակազմի և աշակերտների անունից ուրախ ենք ողջունել ձեզ նորակառույց շենքի հանդիսավոր բացմանը։ 1971 թվականին հիմնադրված, սակայն այժմ նորովի հանդես եկող դպրոցն իր դռներն է բացել շուրջ 700 աշակերտների առաջ, իբրև կրթության արդի հնարավորությունների լիարժեք իրացման օրինակելի միջավայր, որն այսօր առավել տոնական է պատվավոր դերի ներկայությամբ։ Այժմ սիրով խոսքը դրամադրում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկո Փաշինյանին։ Հարգելի գործընկերներ, սիրելի ծնողներ, սիրելի աշակերտներ, շատ սիրելի առաջին դասարանցիներ, այսօր առավոտվանից ես մտածում եմ, թե ինչ ասեմ այս ամբիոնից, որը իսկապես իմաստալից լինի և օգնի ձեզ ձեր ամենօրյա կյանքում։ Եվ ես մտածեցի մի այսպիսի նախադասություն, որ 21-րդ դարում առանց կրթության ոչինչ անել հնարավոր չէ։ Եվ մտածեցի, որ հիմա մեր երեխաները շատ քննադատաբար են վերաբերվում ամեն ինչին, և նա, ով քննադատաբար է վերաբերվում, համոզված եմ շատերը, այս նախադասությունը իր մեջ վերլուծելով, օրինակ, կարող է արձագանքել այսպես. Օրինակ, առանց կրթության հնարավոր է ջի կարգի, կամ ինչպես ժողովրդի մեջ են ասում, կներեք այս բառի համար յաշիկ Մերսեդես առնել, ճիշտ է, և այո, կարող է այս նախադասությունը գոյություն ունենա, բայց եթե հնարավոր է առանց կրթության ձեռք բերել ջի կարգի Մերսեդես, առանց կրթության հնարավոր չի ստեղծել ջի կարգի Մերսեդես։Ինչպիսի ապագա ենք ուզում Հայաստանի Հանրապետության համար։ Մենք ուզում ենք պայմանականորեն ջի կարգի Մերսեդես միայն վարողներ լինենք, թե մենք ուզում ենք, որ Մերսեդես պայմանականորեն, գուցե դրա անունը կլինի Արարատ, գուցե դրա անունը կլինի Արմենուհի, գուցե ուրիշ, թե մենք ուզում ենք լինենք դրա սերտով, դրա արտադրով, թե մենք ուզում ենք լինել սպարող, թե մենք ուզում ենք լինել ստեղծով։ Առանց կրթության այո, հնարավոր է ինչ-որ աստիճանի նյութական
բարեկեցություն ստեղծել, բայց առանց կրթության հնարավոր չէ դիեզել քրնել։ Եվ ես ուզում եմ, որ սա լինի մեր ընտրությունը։ Մենք ինչ ենք ուզում, ինչպիսի ապագային ուզում տեսնել ձեզ համար, որ դուք առավոտյան արթնանաք, մոտենաք ձեր խոհանոցին, բացեք ձեր սառնարանը և այնտեղ տեսնեք տարատեսակ սննդամթեր, ուտելիքներ, երշիկներ, պանիրներ, մուրաբաներ, թե մենք ուզում ենք, որ դուք առավոտյան արթնանաք, ունենաք շատ կարգակիրթ, առողջ, նախաճաշ, և շատ արագ գնաք զբաղվեք տիեզերքը նվաճելու ձեր ամենօրյա գործում։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս, և հատկապես դուք, սիրելի աշակերտներ, սիրելի երեխաներ, ընկալեք, որ ամեն օրը, ամեն ժամը, որ դուք անցկացնում եք այս պատերի ներսում և ձեր կրթական օրակարգի մեջ ամեն ռոպեն, թե ինչպես եք անցկացնում, դրանով որոշվում է, թե ինչպես եք ապրելու դուք, ինչպիսի երկրում եք ապրելու դուք, ինչպես են ապրելու ձեր երեխաները, ինչպես են ապրելու ձեր ընտանիքները, և ես ուզում եմ, որ դուք ձեր առաջ ոչ թե նպատակ դնեք ունենալ ամենատարբեր փայլուն, ճող, թանկ, պսպղան, առարկաներ, այ ես ուզում եմ, որ դուք ձեր առաջ նպատակ դնեք, որ դուք երջանիկ լինեք ձեր ամենօրյա աշխատանքի մեջ։ Եվ այս պարագայում ես հավաստիացնում եմ, մնացած բոլոր նյութականը կստեղծվի այնպես, որ դուք ինքներդ անգամ չեք նկատի դա։ Ես ուզում եմ, որ երջանկությունը լինի ձեր ամենակարևոր նպատակը և ոչ թե ոսկին։ Ես ուզում եմ, որ ուրիշներին երջանկություն պարգևելը լինի ձեր ամենակարևոր առաքելությունը, որովհետև ուրիշներին երջանկացնելու մեջ է ամենակարևոր երջանկությունը։ Եվ ես հավատում եմ և գիտեմ, որ դուք հենց այդպիսին եք։ Ես գիտեմ, որ ձեր ծնողների երազանքները հենց այդպիսին են։ Եվ մեր մեծագույն նպատակն է և խնդիրն է, որ Հայաստանում կրթությունը, սովորելը լինի ազգային ապրելակեր, ազգային կենսակեր, միայն սովորելով է, միայն գիտելիքով է, միայն կրթությամբ է, որ մենք կարող ենք ճանաչել մեր պրոբլեմները, մեր խնդիրները և դրանց լուծում գտնել, սկսած առողջականից, վերջացրած սոցիալականով և տնտեսականով։ Եվ ես ուզում եմ, որ դուք պատրաստ լինեք վաղվայն պատասխանատվությանը, որը անխուսափելի օր է, ծանրանալու է ձեր ուսերին։ Եվ այսօր դուք դպրոցում ձեր կրթության ընթացքում մարզվում եք, և պիտի մարզվեք բարիս բուն և փոխաբերական իմաստով, ունենաք ուժեղ մարմին, ունենաք ուժեղ միտք և ունենաք ուժեղ նպատակներ, որպեսզի վաղը, երբ պատասխանատվությունը ծանրանա ձեր ուսերին, այդ պատասխանատվությունը դուք կրեք հաճույքով, այդ պատասխանատվությունը կրելու արդյունքում դուք ձեզ զգաք երջանի, առաջին հերթին ամենօրյա աշխատանքով վայելեք ձեր աշխատանքի ստեղծագործական երջանկությունը։ Եվ ես ուզում եմ ասել, որ ձեր և մեր ճակատագիրը դասավորվեց այնպես, որ այսօր արդեն ձեր փոքրիկ ուսերին արդենից ծանրացել է որոշակի պատասխանատվություն։ Դուք այսօր դպրոց եք մտնում դիմակներով։ Մենք բոլորս հասկանում ենք, թե բոլորիս համար ինչպիսի մեծ անհարմարություն է դիմակով, իրար հետ դիմակով ապրելը, դիմակով հարաբերվելը, չնայած ես ես վերջերս նկատեցի, որ ես իմ ամենամեծ մտավախությունը դիմակներից այն է, որ այն ծածկում է մեր ժպիտները, ճիշտ է, բայց ես վերջերս նկատեցի, որ աչքերը ավելի ուժեղ են արտահայտում մեր ժպիտը, քան ավելի ճիշտ մեր աչքերը օգնում են, որ դրանք ավելի արտահայտիչ լինեն։ Այնպես որ այսօր
սահմանին ձեր վրա այդ պատասխանատվությունը ընկել է եւ սա մի կողմից վատ է, որովհետեւ ճգնաժամի եւ համավարակի բերումով է, բայց մյուս կողմից էլ լավ է, որովհետև այսօրվանից դուք կարող եք ինքներդ ձեր մեջ դաստիարակել, պատասխանատու լինելու, ինքներդ ձեր նկատմամբ, ձեր տատիկների, պապիկների, ծնողների նկատմամբ, ձեր մյուս ընկերների, տատիկների, պապիկների, ծնողների նկատմամբ, եւ պատասխանատվությունը դիմակ կրելու պատասխանատվությունը, սոցիալական հեռավորությունը պահելու պատասխանատվությունը, ճգնաժամի եւ համավարակի դեմ պայքարելու այդ ձեր բաժին փոքրիկ պատասխանատվությունը համոզված եմ, ձեզ համար շատ կարևոր կրթական նշանակություն ունենա։ Սիրելի երեխաներ, շնորհավորում եմ ուսումնական տարվա մեկնարկի կապակցության, շնորհավորում եմ այսպիսի նորակառույց տստեյության դպրոց ունենալու կապակցության, եւ ես հույս ունեմ, համոզված եմ, որ այս նոր դպրոցը, նոր շենքը կլցվի նոր բովանդակության, եւ այդ բովանդակությունը կլինի պարուրված, պարփակված այս երեք կարգախոսի մեջ, ուժեղ եւ երջանիկ անհատ, ուժեղ եւ երջանիկ ժողովուրդ, ուժեղ եւ երջանիկ պետություն, Հայաստանի Հանրապետություն, եւ դուք որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, քայլեք հպարտ գիտելիքի, կրթության, ուսման ճանապարով, եւ դրեք ձեր առաջ բարձր նշաձողեր փոխելու ձեր քաղաքը, փոխելու ձեր երկիրը եւ փոխելու աշխարը։ Դուք պիտի հավատաք աշխարը փոխելու ձեր ուժին եւ պիտի անպայման փոխեք աշխարը։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։